Աշխարհից մեկուսացված այս տղան, որին տեսնում եք, Դեյվիդ Վեթերն է։ Նա ապրեց կարճ, յուրահատուկ վառ, բայց էությամբ անսահման տխուր մի կյանք։ Դեյվիդը ծնվեց մի ճակատագրական հիվանդությամբ, ծանր համակցված իմունային անբավարարության համախտանիշով։ Այդ հիվանդությունը նրա մոտ հայտնաբերվել էր դեռևս մոր արգանդում, և հենց այդ դատավճիռն էր պատճառը, որ նա ծնվելուց ընդամենը մի քանի վայրկյան անց հայտնվեց աշխարհից մեկուսացած պլաստիկ կապսուլայի մեջ։ Այդ պղպջակի ներսում նա անցկացրեց իր ամբողջ կյանքը՝ 12 երկար տարիներ։ Այս հազվագյուտ հիվանդությունը գենետիկ մուտացիայի հետևանք է։ Այն խաթարում է մարդու իմունային համակարգի գլխավոր զինվորների T բջիջների, B բջիջների և երբեմն էլ NK, այսինքն բնական քիլեր բջիջների աշխատանքը։ Արդյունքում մարդու օրգանիզմը մնում է ամբողջովին անպաշտպան աշխարհի մանրէների ու վիրուսների դեմ։ Նման երեխաները սովորաբար չեն ապրում իրենց կյանքի առաջին տարուց այն կողմ։ Դեյվիդի ծնողների առաջին որդին արդեն մահացել էր 7 ամսականում, նույն հիվանդության պատճառով։ Բժիշկները զգուշացրել էին, որ հաջորդ երեխայի մոտ կա 50% հավանականություն ժառանգելու նույն հիվանդությունը։ Այդ պատճառով Դեյվիդի ծնունդը ծրագրեցին աննախադեպ նախազգուշությամբ, որոշելով նրան ծնվելու պահին անմիջապես տեղափոխել ստերիլ միջավայր։ Հույս կար, որ հնարավոր կլինի կատարել ոսկրածուծի փոխպատվաստում, դոնոր լինելով նրա քույրը Կատրիանան։ Նրանց հույսն այն էր, որ տղան կկարողանա ապրել թեկուզ փոքր, բայց իրական կյանք։ Դեյվիդը ծնվեց հատուկ պայմաններում և անմիջապես տեղափոխվեց պլաստիկ կապսուլա։ Նույն պահին մկրտվեց, ստերիլացված սուրբ ջրով, սակայն շուտով պարզվեց՝ Կատրիանան դոնոր չի կարող լինել։ Եվ այն, ինչ պետք է լիներ ընդամենը մի քանի շաբաթվա լուծում, դարձավ Դեյվիդի ամբողջ կյանքը, թափանցիկ բանտը, որտեղ օրերը հոսում էին առանց հպման, առանց քամու շունչը զգալու։ Երբ նա մեծացավ, փոքրիկ կապսուլան սկսեց խեղդել նրան, և բժիշկները կառուցեցին ամբողջ հիվանդասենյակ պլաստիկ պատերի ներսում։ Դրա յուրաքանչյուր մանրուք, օդը, ջուրը, սնունդը, խաղալիքներն ու նույնիսկ գրքերը անցնում էին խիստ ախտահանման փուլ։ Մարդիկ շփվում էին նրա հետ միայն պատերին ամրացված հատուկ ձեռնոցների միջոցով։ Բժիշկներն ու ծնողները ամեն բան անում էին, որ Դեյվիդը ապրի որքան հնարավոր է սովորական կյանքով։ Նա սովորում էր, դիտում հեռուստացույց, կարդում, բայց ամենից շատ ուզում էր դառնալ մաս այն աշխարհի, որը գտնվում էր կապսուլայից այն կողմ, մի աշխարհ, որտեղ կարելի էր պարզապես դիպչել։ Նա ուներ ընկերներ, նրան այցելում էին դպրոցականները։ Մի անգամ նույնիսկ կազմակերպվեց հատուկ կինոդիտում Ջեդայի վերադարձը ֆիլմի համար։ Դեյվիդին հատուկ ստերիլ բուժտի մեջ տեղափոխեցին կինոթատրոն։ 1983 թվականին, երբ Դեյվիդը 12 տարեկան էր, բժիշկները երկար տարիների որոշումներից հետո վերջապես որոշեցին ռիսկի դիմել և կատարել նրա քրոջ ոսկրածուծի փոխպատվաստումը, չնայած այն փաստին, որ նրանք լիովին անհամատեղելի էին։ Սկզբում ամեն ինչ լավ էր ընթանում, հույս կար, բայց շուտով Դեյվիդը հիվանդացավ իր կյանքի առաջին և վերջին անգամ։ Ավելի ուշ պարզվեց, քրոջ ոսկրածուծում թաքնված էր Էփշտեյն բարի վիրուսը, որը փոխանցվել էր եղբորը և կարճ ժամանակում առաջացրել անդառնալի փոփոխություններ։ Դեյվիդի վիճակը վատացավ այնքան,
որ բժիշկները ստիպված էին դուրս բերել նրան կապսուլայից։ Երբ հայրը հարցրեց. «Դու ուզում ես դուրս գալ կապսուլայից, Դեյվիդ», նա շշնջաց. «Ես ուզում եմ պարզապես լավ զգալ, թող լինի ինչ ուզում է»։ Եվ առաջին անգամ նրա ծնողները կարողացան դիպչել իրենց որդուն, իրականում, առաջին անգամ և վերջին։ Դեյվիդ Վեթերը մահացավ 1984 թվականի փետրվարի 22-ին։ Նա ընդամենը 12 տարեկան էր։ Մի տղա, որ աշխարհը տեսավ միայն ապակու միջով, երբեք չշնչելով ազատ օդի հոտը, բայց դարձավ ողջ մարդկության հիշողության մաս, որպես պղպջակի տղա, ով ապրեց առանց շնչելու աշխարհի փոշին, բայց դիպավ բոլորիս հոգուն։